Այսքան նախագահ Դոնալդ Թրամփի փաստաբան Ջո Տակոպինան ABC եթերում արդարացրել է իր աշխանյալների առաջադրվող մեгаդրանքերին ու առաջիկա դատական նիստին։ Հուսով եմ հնարավորինս արագ ներս կմտնենք դահլիճ ու դուրս կգանք այնտեղից, պետք է կանգնենք դատավորի աչքի, ասենք մեգավոր չենք, մենք ժամանակացույց կհաստատենք միջնորդություններ ներկայացնելու համար եւ այսպեսով առաջ կշարժվենք։ Մեгаդրակտերը պահպանվում են, սակայն իրավական ֆորցագետների կարծիքով գործը կարող է կենտրոնանալ Պորնո Աստրստորմի Դենիելսի այդ հաշտության համազենը գրիշուրջ գրավոր փաստաթղթերի յենտադրյալ կերծման վրա։ Տակոպինան կարծում է, որ գործը թերի է եւ ունի քաղաքական վերթափաճառներ, սակայն քիկիսում նախագահող դատավորի անաչար չլինելու վերաբերյալ Թրամփի մտահոգությունները Չեմ կարծում, որ գործը varogh դատավորը կողմնակալ է։ Ինչպե՞ս կարող եմ այդպիսի ըմբնում անել, եթե չեմ առնի ճանաչվել դատավորի հետ եւ որեւէ հինքեր ունեմ հավատալու, որ նա կողմնակալ է։ Նախկին նախագահը ունի խիստ քննադատության է ենթարկել մեգադրոգ դատախազ Էլվին Բրեգին, որը մեգադրական yezrakatsutyun է ներկայացրել։ Դա կարող է հակառակ արդյունքի հանգեցնել ըմբումը մանհետերի նախկին շրջանային դատախազ Սայերոս Վենսը NBC Meet the Press-ին տված հարցազրույցում կառավարության գործ ներության միջամտելը կամ սпарնալիկով կամ ալկեր կարող է ստիպել երթյալ ատանակալների փոխել իրենց կարծիքը գործի ցանրակաշիր լինելու հանգամանքի մասին սակայն դժվար թե դատավորը ստիպի 트րամպին հարաբերականորեն չխոսել ընդցիկ եւ այլ քրեական գործերի մասին որոնց նա առերեսվում է ասել է գախտի փաստաթղթերի գործով նրա փաստաբան Ջիմ ทրաստին Ֆոքս ന്യൂսի եթերում Կարծում եմ, որ դատավորի համար շատ դժվար կլինի նախագահական ընտրություններում առաջադրված ցուցին ներեցնելու համար կալանքի որոշում կայացնել։ Թրամփի ճաստաբանները հայտնել են, որ գախնի ծառայությունը 3 շաբթ օրը ներկայ կգտնվի դատարանի շենքում եւ շրջակայքում խստացված անվտանգության ապահովման համար։ Եթե նախատեսվում է նախկին նախագահի մատնահետքերի հանձնման եւ լուսանկարվելու ընթացակարգը նախքան մեгаդրանկների առաջադրումը։ Թրամփի գրասենյակը նշել է, որ ակնկալում է, որ նա ելույթ կունենա 3 շաբթի 3 օր ան մարալագում գտնվող իր հանգստավայրից։ Այս զարգացումներն ընդառանում են 2024 թվականի նախագահական ընտրությունների շրջանակում։ Դոնալդ Թրամփի քարոզարշավի Veronica Balderas Iglesias Aramavetisian Amerikaytsian